Մարդը, բանաստեղծը, գնահատվում է ըստ գործերի և ոչ թե ըստ մտածելու փորձերի։ Գևորգ Քրիստինյանն անցել է ստեղծագործական կյանքի մոտ կես դար։ Նա մի շարք գրքերի հեղինակ է։ Եվ այդ ժամանակամիջոցում նրա բանաստեղծական քուրան մարման նշաններ չի ցուցաբերել, այլ գնալով շիկացել է, դիմագրավելով կյանքի տեղատարապ կարկուտներին, նոր բռնկումներ է ապրել։ Նրա բանաստեղծություններում առկա են այսօրվա մարդկային կենդանի հույզերը, ազգային կյանքի իրավիճակներից թելադրված ապրումները։ Նրա բանաստեղծական աշխարը պարզ է ու լուսավոր, առլեցուն մարդկային տառապանքներով և հույսի առկայծումներով, ուր տրոփում է այսօրվա ու վաղվա մարդու զարկերակը։ Գևորգ Քրիստինյան, Հայոց դար, նվիրվում է Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին։Կա ու չկա մի Հայաստան կա աշխարում, տիեզերքում դա իմ հզոր սերն է անմար, կա ու չկա մի Արարատ կա իմ սրտում, որ մեր ցավոտ ու խենթ բախտի թագն է գոհար, կա ու չկա մի Հայաստան կա աշխարում, որ աստղամերձ լեռներ ունի և խոր ձորեր, որոնց սրտում մի մեծ հույս է նա փայփայում, ազատության, անկախության հույսը անմեռ։ Կա ու չկա մի Հայաստան կա աշխարում, որ սկիզբ է առնում ոգուհին քաոսից, դարակուտակ իր վերքերն է դեռ նորոգում, իր կենսունակ ապագան է կռում ցավից, խոր վերքերի կորուստների մեջ անհեթեթ նա քայլում է, անխոնջ կերտում ու կառուցում, Զվարթնոցի և Գառնիի ոգով հզոր, Երևան ու Բյուրական են ադեր կերտում։ Կա ու չկա մի Հայաստան կա աշխարում, որ մարդկային ցեղն է փրկել ջրհեղեղից, առաջին տունկն է մշակել նույն այս հողում, մարդկության սերմն է ծաղկել մեր երազից։ Կա ու չկա մեծ Հայաստան կա մեր հոգում։ Ինչ զարմանալի աշխար է Աստված, հողը փորում են, գիր է դուրս գալիս, մեր սուրբ նարեկը ծաղկել է նորից, հայրենները ծիրան են հասած, խնձորի ծառը երգում է կամած, խաղողի վազը լալիս է անձայն։ Ինչ զարմանալի աշխար է Աստված, հողը պեղում են, երգ է դուրս գալիս, քարերը այստեղ մորմոք են սառած, ծառերը փափուկ, կորոցք մանկական, անձրևը ասես օրնանք է կախված, վաղ գարնանային երկնքից ազատ, գարունը այնինչ խաղաղ է բացվում, աշունը բերք ու բարիքով փակվում, ինչ զարմանալի աշխար է Աստված, հողից ու քարից գրեր են պեղում, հողին ու քարին մեր սերն է ծաղկում։
դու խելակորույս, անիրավ իմ դար, արյունով, ցավով, ժանտ նախճիրներով, բաց արիր հոգու դռները մեր դեմ, դու փոթորկեցիր, դու մրրկեցիր, վամպիրի նման ծծեցիր դու մեր արյունը արդար, մեր քաղցր արյան համը դու արար քո արշալույսին, տիեզերական դողդոջ քայլերդ կնքեցիր մեր սուրբ անարատ արյամբ, և միլիոնավոր զոհեր խլեցիր, և հիմա արդեն զարամյալ ու ծեր երախդ բացած ավելի ահեղ, ավելի զարհուր ծառացել մեր դեմ, ուզում ես կուլ տալ բոլորիս մեկտեղ, ազգով ու տակով, որ քո որկորը անտակ, անիրավ հագենա մեկից, օ խելակորույս, խժադեմ դու դար, մենք 2000 տարի անարատ պահել, պահպանել, երկրպագել ենք մի եղած, չեղած սուտ Քրիստոսի հիշատակը վար, որ նա երկնքից օգնության հասներ մեր տուն ու տեղին, մեր ազգու ցեղին, մեր վար օջախին, բայց նրա նման արժանացել ենք բիրտ չարչարանքի, և նրա նման խաչվել ենք կրել բազում տառապանք, և դեռ սպասման անմարմին հույսի մաղից ենք կախված, և արդեն գիտենք, որ ոչ մի Քրիստոս ձերք չի մեկնի մեզ, չի փակի դարի երախը դժխեմ, ահեղ երախը զոհեր է ուզում, մոլագար դարի շուրթերն են ճաքում արյան ծարավից, խելահեղ տենդից, ով պիտի փրկի մեզ անագորույն կորստյան ցավից, գաղչ մղձավանջից. Մեր կյանքի համար երաշխիք չունենք, ոչ ոք չի կարող գուշակել ստույգ, թե վաղը, այսօր, մեկ վարկյան հետո ինչ է սպասում մեզ ամեն մեկիս, ոչ օրենք, հավատ, ոչ եկեղեցի և ոչ ջերմերանդ աղոտք պաղատանք սատար չեն լինի անստույգ կյանքին, իսկ Աստված վաղուց մոռացել է մեզ, ու ձեր է քաշել մահկանացուից, ու մեր շուրջ վաղուց քարացել է լոկ անստույգության վախի մթնոլորտ, վախի ու ցայի մի խենթ աղաղակ կախվել է օդից, զնգզնգում է բարք, մեր կյանքի համար երաշխիք չկա։ Իմ երազածը, մեծ բան չկարծեք, այս մեծ աշխարում մի փոքրիկ անկյուն, մի սարյանական պերչ գունանկար արարատներով, արագած սարով, վանածովափով և պաղ սևանով, մի կարճ պողոտա,
որ Աբովյանի արձանի մոտից ձգվում է անցնում Երևանի մայր հրապարակով, հետո թրչում է Ախուրյան գետով ու մխրճվում է Անի քաղաքից կարոտած սիրտը, եւ թափառնելով ոլորապտույտ փաթաթվում է իմ հին քաղաքների, Կարսի, Կարինի եւ Երզնկայի, Բիթլիսի, Վանի ցավից խնդացած պարանոցներին։ Իմ երազածը, մեծ բան չկարծեք, մի փոքրիկ աշխարհ այս արևի տակ, որ կոչվում է տուն, օջախ հայկական։Իմ լավ ընթերցող, իմ լավ բարեկամ, երկար չեմ մնա, երևի կգամ, ինձ մի նախատիր, հասկացիր դու ինձ, ես ոտից գլուխ, սեր եմ ու թախից, տունս, աշխարս մնացին հեռվում, կյանքս, ժպիտս թաղվեցին հողում, և ես մենակ ճանապարհ ընկած, գնում եմ անհույս ցավերս գրկած։ Անհայտությունը սիրտս է կեղեքում, անհուսությունը դաղում է հոգիս, որտեղից եկա և ուր եմ գնում, իմ սրտի վրա բեռը մեղքերիս, տունս, օջախս մնացին հեռվում, սերս, մորմոքս այրվում են, վառվում, ես օտարության փշերը գրկած, կարոտիս, սիրուս, արցունքն եմ փնջում։ Ապրիլ է, գարուն, ես իմ քարատված, ես իմ վիրավոր, ես իմ արյունած սիրտն եմ բացանում, դնում աշխարի բաց աչքի դիմաց, թող նայեն նրանք այդ բաց աչքերը, և եթե կույր չեն այդ կապույտ ու խաժ, այդ սև կամ դեղին օտար աչքերը, թող նայեն ուշիմ, թող նայեն անքեն, մի պահ մորանան սեփական շահը, մի պահ մարդանան և թերթեն սրտիս էջերն արյունած, որ դանկարմիրով դաջված է այնտեղ ճակատագիրն իմ ժողովրդի, որ քշվեց մի օր Տեր զորի դեղին անապատներով և իր արյունով ու ոսկորներով հարստացրեց ավազը դժնի։ Ապրիլ է, գարուն, և վարդ ու կակաչ ծաղկել են կրկին, ես իմ քարատված վիրավոր սրտով կարող եմ զգալ բույրերը նրանց, դու ամեն տարի անխուսափելի գալիս ես ապրիլ, և բորբոքում ես սրտիս վերքերը, եկել ես, անցիր, որ քեզ հետևի մայիսը պայծառ, որ ծաղկունք ու լույս պարգևի սրտիս բուժի ցավերս։
Շտապում ենք աչապարում ծնված օրից։ Լաց ենք լինում ու պահանջում ծնված օրից։ Վազում ենք ու տեղ չենք հասնում ծնված օրից։ Ուր ենք գնում, ինչ ենք անում ծնված օրից։ Ուտում ենք ու չենք հագենում ծնված օրից։ Ուզում ենք ու չենք ստանում ծնված օրից։ Խոսում ենք ու չենք հասկանում ծնված օրից։ Սիրում ենք ու դավաճանում ծնված օրից։ Երգում ենք ու լավ չենք լսում ծնված օրից։ Աղոթում ու չենք հավատում ծնված օրից։ Կռվում ենք միշտ ու չենք հաղթում ծնված օրից։ Երազում ենք ու չենք հասնում ծնված օրից։ Մտածում ենք ու խենթանում ծնված օրից։ Իսկ օրերը, տարիները, այս ամենը առնում գնում մեզ պաղ թոնրի շրթին թողնում։ Ասում են, խաղաղ ննջում են նրանք, մարտերում զոհված մեր հերոսները, որ մի օր մարտի ելան հավատով և ինքնամոռաց կռվեցին ընկան։ Ահ, ընկան նրանք, զոհվեցին նրանք, մեր ջահել ջիվան հարազատները, մեր եղբայրները ու հայրերն արի։ Եվ հիմա խաղաղ ննջում են նրանք։ Ինչ խաղաղություն, ինչ հանգստություն, կսկծում են դեռ նրանց վերքերը։ Նրանք քունչ ունեն, արթուն է նրանց ոգին տարապյալ, հոգին խառնված, նրանց մարմինը խուլ տարապանքից տնքում է անվերջ։ Եվ ամեն գարուն բողբոջում են միշտ նրանց վերքերը, և տարապանքի երգեր են հյուսում կարոտի, լույսի և սիրո երգեր։ Ինչ խաղաղություն, ինչ հանգստություն։ Ես գիտեմ, նրանք թաղցում են անվերջ և կարոտում են հարազատներին, և կարոտում են արևին, լույսին, հողին ու քարին, ջրին ու ծաղկին։ Մեզ համար հեշտ է հիշել ու տխրել, բայց դե հարցրեք նահատակներին, թե ինչ են զգում, ինչ են հիշում, ինչպես են նրանք հողի տակ ննջում, ում են կարոտում, ինչ են երազում, ինչպես են տանում ցավն այդ ահավոր, արևից, լույսից, սիրուց զրկված, հարազատ տուն ու օջախին կարոտ, դեռ մատաղ կույսի համբույր չտեսած։ Ինչ խաղաղություն, ինչ հանգստություն, նրանց պետք են մեր գորոզ ճառերը, մեր ամբարտավան ծափն ու ծիծաղը, անիմաստ ու գոր մեր ծնցղաները, տապանաքարերն ու արձանները։ Նրանք գնացին ու անեացան ցավով, կսկիծով, կարոտով անհուն։ Ինչով կարող ենք հատուցել նրանց մեծ կորուստների ու կյանքի դիմաց։ Արցունքս եմ հեղում ես գետի նման, արյունս եմ հեղում ես ծովի նման, և դարձյալ քիչ է, չեմ կարող դարձյալ սփոփել նրանց հոգու մեծ ցավը։ Ինչ խաղաղություն, ինչ հանգստություն։
իմ մեծ Հայաստան։ Ժամանակների ծանր բերի տակ, քո Արարատը, քո Արագածը չեն կքել երբեք, և նրանք անվերջ ճարակում են լույս, հույս ու ապավեն։ Դարերի փոշին ու լույսն են նրանք իրենց կրծքի տակ ձուլել ու կերտել, բազալտե նյութ ու անկոտրում ոգի, և այդ ամրակուր ոգին փոխանցել մեր սերունդներին։ Հայաստան աշխար, դարերի վկա, դուլոք վկա չես, անտարբեր, անհույս վկայի աչքեր չեն եղել քոնը, քաոսն է երկնել քո աչքերի դեմ, արևն է երկնել քո ծով աչքերում, երկրագնդի լավան է հզոր ժայթքել ու հոսել քո լեռներն ի վեր, քո ձորերն ի վար, ժամանակների սֆինքսն է իջել ժայռապարերիդ, հայոց կենսատու լույս հովիտներում կենաց սերմեր են մարգարտահատի կաճել, բողբոջել և կենսահյութի ավիշ են դարել։ Ես հավատում եմ անգիր, անանուն առասպելներին, որոնք վկայում և հաստատում են եղելությունը աստվածահմա, որ հայոց հողի, կավի ու ջրի արգանդում մի օր, ով աղնջական անհաշիվոր էր, արգանդում քո Սուրբ հղիացել է կենսական նյութը, որ ձև ու մարմին առնելով հանկարծ կենթանացել է, դարձել շնչավոր մարդ ու Արարած, թրջուն ու մրջուն, և ձուկ, և արյուծ։ Հող իմ հայկական, սրբազան արգանդ, կենթանություն ես տվել աշխարին, շունչ ու ոգի ես պարգևել նրանց, և սկսել են կրծել քո սիրտը, կերել մարմինդ, բսկտել հոգիդ, և տարածվել են այս աշխարով մեկ։ Եվ դու, Հայաստան, մեծ մայրիկիս պես ներել ես նրանց, կծկվել անվերջ, մի բուր ես դարձել, քո հողից ծնված և հասակ առած բյուր ու բյուրավոր տոհմեր ու ցեղեր, որ արիական արյուն ունեին, դարերի մուժում ցիրուցան եղան, քեզնից հեռացան ու օտարացան, մոռացան իրենց հողն ու արմատը, փոխելով հնոց, խիղճն ու հավատը, մոռացան նրանք նոյ նահապետին, ձիթեն ու ճյուղը, խաղողի վազը, և օտարացան ու թշնամացան։ Իմ մեծ Հայաստան, քո գրկում մնաց մի փոքրիկ ածու, հայասաց հեղի ժառանգորդները, տոկուն ու արի, քո ժայռերի պես կարծր ու հաստատուն, լեռներիդ նման հպարտ ու վսեմ, հողիդ ու ջրիդ միշտ հավատարիմ, նահույսի, սիրո, պտղաբերության, ռազմի, կռվի և պաշտպանության մեծ աստվածներ էր երկնում ու կերտում, քարից երկաթ ու ոսկի էր ձուլում, և պալատներ ու բերդեր կառուցում, իր այրուձիով և անիվավոր անխոցելի և հզոր կարքերով, Տիգրիս ու Եփրատ գետերից անցնում, մինչ Եգիպտոս են սուրալով հասնում, 5000-ամյա բուրգերի վրա հայոց դրոշմն են կռում ու դաջում, իմ մեծ Հայաստան։
Մեր արմատները ճեղքել են ժայռեր, անցել են նրանք լավայի միջով, երկրային ոսկե պլազման ծծել, ճյուղեր են տվել, ծաղկել են սիրով, և հետո նրանք ձգվել են երկինք, արևի ոսկե կարոտն են խմել, դարերի միջով անցել են նրանք, փորձության դիմաց կանգուն մնացել. Մեր արմատները մխրճվել են խոր, մեր մոլորակի սիրտը հրաշեք, դարերի դաժան հողմերը հզոր, մեզ չեն սասանի, չեն հաղթի երբեք, մենք կանք, կլինենք ու հավետ կապրենք։ Դուք լսեցիք բանաստեղծություններ Գևորգ Քրիստինյանի «Հայոց դար» գրքից, կարդաց Անահիտ Նավասարդյանը։